Ես երկու խնդրանք ունենք, երկու, առաջինը խնայողաբար օգտագործեք ամեն ինչ, և երկրորդը ամենակարևորը լավ սովորեք, դա մեր խնդրանքն է։ Լավ պետք է սովորենք, որպեսզի, որովհետև մենք ենք մեր երկրի տերը և պետք է ապագան հույսը մեր վրա է։ Քանի աշակերտ ունենք? 1196. Այստեղ մի մասնաշենք ունենք, չէ՞։ Այո, այստեղ միայն հիմնական մասնաշենք է, դպրոցը բաղկացած է 3 մասնաշենքների։ Ես իմ դպրոցը շատ եմ հավանել, շատ ուրախ եմ, որ ես դպրոց եմ գալիս։ Շատ լուսավոր ու սիրուն դպրոց ունենք։ Ունենք սեյսմիկության խնդիր, շուրջ 500 դպրոց հանրապետությունում այդ խնդիրը ունի, և հիմա այս ծրագիրը, որը կոչված է սեյսմիկ անվտանգության բարելավման համար, հենց նմանատիպ դպրոցները բարեկարգելու, անհրաժեշտության դեպքում քանդելու և զրոյից սարքելու համար է։ Ծրագրի կարևորությունը ոչ միայն էսթետիկան է և ոչ միայն հարմարավետությունը, որը երեխաները ունեն և ինչը շատ կարևոր է, բայց ինձ համար այստեղ ամենակարևորը անվտանգությունն է։ Միակ ձևս սա սեյսմիկ ամրապնդումն է, սա առաջին է, և բնականաբար մենք պատրաստվում ենք դրան մեր ուղղությամբ, այսինքն կառավարությունը դա դպրոցներն ու դա պետգույքին է պատկանում, իսկ Երևանի քաղաքապետարանը զբաղվում է մանկապարտեզներով։ Մենք շուրջ 15 մանկապարտեզ հիմնանորոգում ենք, հեծեսմակայունություն և նաև էներգախնայողություն։ Սա շատ նույնպես կարևոր է, որովհետև այդ գումարները, որը մենք խնայում ենք էներգաարդյունավետության հետ կապված, այդ գումարները այնուհետև գնում է հենց նույն մանկապարտեզի այլ կարիքներ հոգալու համար։